Կարո՞ղ եք մենք իրար հետ պայմանավորվել հետևյալը հարց տալիս եք լսեք իմ պատասխանը եւ ոչ թե ձեր կոլեգայի որտեղ ես կարամ ձեր տեղը ասեք ձեր կոլեգային հարցով ասել ինձ ի՞նչ կա թեք ասացի որը բանա ասել Ալեքսի Սիմոնյանի ասացի առնչությամբ Արգելինը դուք հնարավորություն եք Ալեքսի Սիմոնյանին հետ հարց տալ որը որ ձեզ տեղեկացել է, որ որոշման մասին ձեզ կտեղեկացնեն։ Այսինքն որոշումը կլինի հետո հիմանալու։ Այո։ Եվ չեն ունենա հնարավորություն բարձրաձայնելու իրենց դեմ են թե կողմ ինչ կերպ այլ։ Այսինքն ոչ չեն ունենա հնարավորություն բարձրաձայնելու։ Որոշումը կարելի է շտար օրինակ վարեք ասում։ Նորից որոշեցի։ Նորից որոշեցի ինտերի ընդարձակ կներեք, կներեք ավարտը միտքս հետո ծերացեք պատասխանը։ Դուք նորից որոշեցիք ինտերը պատասխանեք։ Լրագրողների իրավունքների սահմանափակումը միշտ դարձել է, այսպես ասեք, Հայաստանի քաղաքական ներկապնակում, այսպես կամ գործունեության ընթացքում միշտ եղել է մի իրադարձություն, որից հետո լրագրողական համայնքը իր մի համուր ջանքեր ուղղել է, որպեսզի վերացնեն խոչընդոտները, որը որ իրենք կանգնում են մասնագիտական գործաներում։ Ես կարծում եմ, որ եթե կլինի որոշը, որը որ ձեզ կմտահոգի, դուք ձեր իրավունքները։ Պարոն Արսենյան, ներողություն, մեկ հարց ունեմ։ Ես լրագրողի աշխատանքից չեմ կարող կաշկանդվել, ինչպես որ չեմ կարող կաշկանդվել հացթոխի աշխատանքից, չեմ կարող կաշկանդվել վիրաբույժի աշխատանքից, որտեղ հասարակության համար կարևոր եւ ոնց ասեմ, բառն եմ ուզում քտեմ, բացի կարևորից, էլ անհրաժեշտ, ահա, անհրաժեշտ եւ հոգեկան առողջության համար կարևոր խնդիր է։ Պարոն Արսենյան, տեսեք, նախկինում Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ գործարարները խոշոր չպետք է լինեն падգամավորներ իշխանության ցուցակներում, իսկ հիմա մենք տեսնում ենք, որ դուք եւ ելի գործարար կա, ով ընդգրկվեց քաղաքացիական պայմանագիր հուսալություն գործնայության բելուցությամբ է ենթադրում, որ ես խոշոր գործարար եմ, կարող եմ։ Դուք գործարար եք հիմա։ Որպես որոշով ես գործարար եմ, էլի կներեք։ Դուք գործարար չեք։ 2016 թվականից ես դադարեցել եմ բոլոր տնտեսական գործնացումը արգելնես։ Բարի եղեք, ասենք սկզբից այդ հարցը բացեք, հետո նոր դուք ձեզ իրավունք վերաբահեք հայտարարություն անել մի մարդու գործնացության մասին, որը որ չեմ պատասխանում իրականություն։ Ես հրապարակել եմ իմ ինձ պատկանող ընկերությունների բաժնետոմսերի, հա, բաժնիրական ընկերությունների ծանկը, ուզում ձեզ տեղեկացնեմ, որ հրապարակված ծանկը վերաբերում այն ընկերությունները, որոնք ժամանակի ներողն են հիմնադրված, հետ գործնություն չեն ծավալում։ Պարոն Արսենյան, երբ այս սարքերը դրվեցին անվտանգության մեջ մտնելու, Ալեքս Սիմոնյանը նշատակեց հոկտեմբերի 27-ին։ Դուք նույնպես նման վտանգ տեսնում եք։ Ես քիչ առաջ խորհրդան մտնելուց պատասխանեցի այդ հարցին, եթե դուք ցանկություն ունեք ևս մեկ անգամ այդ հարցին պատասխանալ, մեծ հաջողություն կպատասխանեմ։ Դերել հոկտեմբերի 27-ին։ Այս պատերի ներսում։ Դերել, չէ՞։ Այո։ Որը չմորան եմ որերել է, ու գանք շարունակության է։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի իրադարձությունները միշտ պետք է մեզ դաս ծառայեն, որպեսզի մենք կարողանանք ապահովել Հայաստանի գործունեության ապահովությունը, որտեղ մի վարկ է,
Ուզում եմ հիշեցնել ձեզ նաև հետևյալը, որ անցած տարի մենք ունեցել ենք մի խաղաղ մեծ շատ ցավալի պատերազմ, սակայն այդ պատերազմը չի մենք այդ պետության հետ, որի հետ պատերազմեցինք անցած տարի, քաղաքության պայմանագիր չունենք, մենք ունենք հրադադարի մասին հաստատում, այսինքն մենք պետք է չմոռանանք պետությունը, ուստի հետ դիվանագիտական լեզվի քննարկումներից տեղափոխվեց մարտական գործունեությունների իրականացմանը, հնարավորություն ունի նաև իր ձեռքերը հասնել պետական տարբեր ամբիտների և պետական տարբեր գործունեությունների հարաբերություն, այդ թվում նաև օգտագործելու այն իրավիճակը, այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտը այն ֆորմատից հետո, որպես հայկական իշխանություն, իսկ Հայաստան ունի լեգիտիմ իշխանություն, որը որ իշխան չափով չի գոհացնում դիվիդենդ, իսկ ընդդիմությունը նաև վիճարկում է այդ իշխանության լեգիտիմությունը ստացած արդյունքներ. Ես որևէ ձև չեմ ուզում, որևէ բան չեմ ասում, սակայն իրավիճակը այնպես է, որ երկրորդ այն իրավիճակից, որը որ այսօր Հայաստանում ունեցյալ մտքերի վիճակում կա, և ներկայացնել դա, ասենք, անել մի շոր մեկի ձեռք Երևանում, ուրիշ մարտիկների կողմից Հայաստանի Հանրապետության ձևորած իշխանության նկատմամբ ոչ բարեսպան վերաբերմունքին Բայց տեսեք, սահմանին հիմա հակառակորդը քայլ առ քայլ գալիս է, իշխանության խնդիրը դարել է այս մետաղավոր սարքերը։ Սա չեք համարում մի քիչ աբսուրդային, երբ որ ԹՇՆԱՄ-ին քայլ առ քայլ մոտենում է, մայիսի 12-ից թուրքը գտնվում է մեր երկրում, իշխանությունը հիմա մտածում է, թե ինչպես մետաղավոր սարքեր տեղադրի ու լրագրողների աշխատանքը խոչընդոտի։ Ես կարծում եմ, որ մեկնաբանությունները, ասպես ասենք, կարող են լինել տարբեր։ Հիմա դուք մեկնաբանում եք այն լույսի ներքո, որ սա լրագրողների աշխատանքի խոչընդոտման դավաց, կամ ԹՇՆԱՄ-ին քայլ առ քայլ գալիս է, և մտածում ենք, որ ԹՇՆԱՄական ուղղությունների պարագայում ԹՇՆԱՄ-ին միշտ պետք է իր մտադրությունների մասին հրապարակային հայտարարություններ անել։ ԹՇՆԱՄ-ին հիմա սա ուրիշ բան է, պարոն Արսենյան, ես ասում եմ, սահմանը մեկնաբանում է, ամրակայման աշխատանքներ արվի։ ԹՇՆԱՄ-ի վտանգի առաջ մենակ է, մի քանի մետրի վրա որպես սահմանը Հարգելի տիկնայք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գործում են, արդյունաբերության կարգը գործում են, ցանկացած ես կարող եմ ունենալ ավելի արդյունավետ լինել։